իրավական շաբաթ։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ նոր օրենսգիրքն ունի ինչպես դրական, այնպես էլ բացասական կարգավորումներ, պարզաբանում են փաստաբանները։ Անձին բերման ենթարկելուց առաջ ոստիկանը պարտավոր կլինի տեղեկացնել անձին նվազագույն իրավունքների մասին։ Ամերիկյան Միրանդայի կանոնները կներդրվեն նաև հայաստանյան օրենսդրությունում։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը ամենակիրառական իրավական փաստաթղթերից մեկն է, կարծում է փաստաբան Գուրգեն Մալխասյանը։ Այս օրենսգիրքում առ այսօր գործում են խորհրդային իրավական նորմեր։ Օբյեկտիվորեն ներառված են մեր արդեն ձևավորված հասարակարգին համահունչ կարգավորող հատկանիշներ։ Ստեղծվել և շրջանառության մեջ է դրվել վարչական իրավախախտումների վերաբերյալ նոր օրենսգրքի նախագիծը, որը միտված է արկախնդիրների լուծմանը, փոխանցեց փաստաբանը։ Հիմա հատուկ մասի աշխատանքները ավարտվում են, նորից ուղարկվելու են կարծիքի և ամփոփվելու են։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը վաղուց պետք է փոխվեր, կարծում է Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի վարչության անդամ փաստաբան Արփինե Եղիկյանը։ Նոր նախագիծը նա առաջադեմ փաստաթուղթ է համարում։ Շատ լուրջ կոդիֆիկացիոն աշխատանքի արդյունք է այն հանդիսանում, քանի որ իր մեջ ներառում է ներկայումս գործող վարչական վարույթը և վարչական պատասխանատվության ոլորտը կարգավորող բոլոր իրավական ակտերը։ Այդուհանդերձ, փաստաբանի խոսքերով, նոր օրենսգրքում կան նաև վտանգավոր դրույթներ։ Մասնավորապես օրենսգրքում նշվում է, որ կասկածյալ իրավախախտ իրավաբանական անձի իրավունքներն ու պարտականություններն իրականացնում է իրավաբանական անձի ներկայացուցիչը, այսինքն նախագծում նույնականացնում են փաստաբանին իր վստահորդի հետ։ Բացի այդ, օրենսգրքով նախատեսվել է նոր ինստիտուտ՝ վարչական պատասխանատվության օժանդակ միջոցների կիրառում։ Դրանց թվում են վարչական ձերբակալումը և գույքի արգելադրումը։ Վարչական ձերբակալումը նշանակում է, որ վարչական մարմինները կարող են անձին 3 ժամանակով զրկել ազատությունից, պարզելու համար վարչական վարույթ հարուցելու անհրաժեշտությունը կամ թեկուզ հարուցված վարույթի ընթացքում ինչ-ինչ հանգամանքներ։ Իմ կարծիքով սա նախատեսվել է ներկայումս գոյություն ունեցող պրակտիկան օրինականացնելու համար։ Մյուս օժանդակ միջոցը գույքի արգելադրումն է, որը փաստաբանի փոխանցմամբ հակասում է սահմանդրությանը։ Այս մասին ևս բազմիցս խոսվել է, որ սա հակասում է և Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և միջազգային կոնվենցիաներին։ Չի կարելի առանց դատարանի արգելադրել անձի գույքը։ Վերջում փաստաբանը հույս հայտնեց, որ նախագիծը քննարկումների արդյունքում կհղկվի, իսկ վիճահարույց դրույթները կհանվեն։ Եթե ոստիկանը անձի մոտ համոզմունք է ստեղծում, թե նա կորցրել է սեփական կամքով տեղաշարժվելու ազատությունը, ապա այդ պայիսն նա համարվում է ձերբակալված և իր պաշտպանության համար պետք է ունենա նվազագույն 6 իրավունք, որոնք սահմանվում են քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագծում։ Փաստացի արգելանքի տակ վերցվելու պահին անձն իրավունք ունի բանավոր տեղեկանալ իր նվազագույն իրավունքների ու պարտականությունների մասին, իմանալ իրեն ազատությունից զրկելու պատճառը, պահպանել լռություն, իսկ այնուհետև վարչական շենք մուտք գործելուց հետո զանգի միջոցով իր ընտրած անձին տեղեկացնել իր գտնվելու վայրի մասին, փաստաբան հրավիրել և իր պահանջով բժշկական զննման ենթարկվել։ Նախ սահմանեցինք 6 իրավունքները, որոնք որ անձը ունի այս 6 ժամվա ընթացքում, այդ որում նաև սահմանեցինք, որ եթե 6 ժամը լրանալիս անձին արձանագրությունը չի հանձնվում, ապա իրավունքի ուժով նա ձեռք է բերում այդ արդեն ձերբակալվածի ամբողջական իրավունքների ցավալը։ Եվ այդ 6 իրավունքներից յուրաքանչյուրի առաջացման ժամանակահատվածը մենք նշեցինք, արդյոք դա առաջին պահից է առաջանում, օրինակ անձին փաստացի ազատությունից զրկելու պահից, թե վարույթ իրականացնող մարմին բերելու պահից է իրավունքը ծագում։ Այս բոլոր կարգավորումները շատ հստակ են, և այս կարգավորումների կարելի ասել հիմքը այն է, որ անձը իրավունք ունի տեղեկացված լինելու իր իրավունքների մասին։ Եվ հենց ամեն առաջի պահից, փաստացի ազատությունից զրկելու պահից, անձը պետք է բանավոր այդ մասին տեղեկացվի, և դա ոչ թե որպես անձի, ոչ միայն որպես անձի իրավունք է սահմանված, այլև անձին փաստացի ազատությունից զրկող պաշտոնատար անձի պարտականություն։ Ոլորտի մասնագետները փաստում են, որ ներկայիս գործող օրենսդրությամբ անձն իր ձերբակալված լինելու մասին իմանում է միայն այն ժամանակ, երբ իրեն հանձնում են ձերբակալության մասին արձանագրությունը, իսկ մինչ այդ գտնվելով փաստացի արգելանքի տակ խախտվում են նրա մի շարք իրավունքներ։ Ինչ է լինում որոշ դեպքերում, ասենք անձին տանում են ոստիկանություն կամ իր վարդ իրականցնող մարմին առանց ձերբակալման
արձանագրության գործողություններ են կատարում նրա հետ, այսինքն կարգավիճակ ձեռք չի բերում կասկածյալի, գործողություններ են կատարում, դա կլինի բացատրություն են վերցնում, դա կլինի որպես վկայ են հարցակնում, ինչ-որ գործողություններ են կատարում, և դրանից հետո նոր որոշում են ձերբակալման արձանագրություն կազմում են, թե ոչ։ Փաստաբանը դրական է գնահատում նոր օրենսգրքում առկայիս մոտեցումը, սակայն փաստում է նաև այն, որ ինչպես այժմ, այնպես էլ նոր օրենսգրքի ուժի մեջ մտնելուց հետո խախտումները չեն բացառվելու, օրենքը պրակտիկայում կիրառելու խնդիր կա։ Այնպես չի, որ ներկայիս օրենսգրքի նախագծի ընդունման պարագայում այդ խնդիրները վերանալու են, այսինքն այլ բան է, թե փաստաթղթային ինչ է ձևակերպվում, այլ բան է, թե իրականում այդ իրավունքները պարզաբանվում են, թե ոչ։ Եվ այս առումով նաև պետք է հենց նույն իրավապահ համակարգի աշխատակիցների իրավագիտակցության մակարդակը բացան։ Այն դիտարկմանը, թե ինչ իրավիճակ կփոխի նոր օրենսգիրքը, եթե ներկայումս վճռաբեք դատանի որոշմամբ նաև ենթաօրենսդրական այլ ակտերով սահմանվում են ձերբակալված անձի վերոհիշյալ իրավունքները, սակայն խախտումներ կատարվում են, Ռուբեն Մելիքյանը պատասխանեց։ Մի բան է, երբ կարգավորումը օրենքի մակարդակով է իրականացվում, մեկ այլ բան է, որ ենթաօրենսդրական ակտերի մակարդակով իրականացվում կամ դատական նախադեպի մակարդակով իրականացվում։ Ինքնին օրենքի մակարդակով կարգավորումը կարող ենք մենք երաշխիքը։ Ռուբեն Մելիքյանը նշեց նաև, որ նոր օրենսգրքում ձերբակալված անձի իրավունքները չխախտելու երաշխիքներ նույնպես սահմանված են։ Մասնավորապես դատարանը ձերբակալված մեղադրյալի նկատմամբ խափանման միջոց կիրառելու և կիրառված խափանման միջոցի ժամկետը երկարացնելու միջնորդությունը քննելիս պետք է անդրադառնա նաև ձերբակալման իրավաչափությանը։